Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Մեծ Մերձավոր Արևելքում, Հարավային Կովկասից մինչև Հյուսիսային Աֆրիկա, Արևելյան Միջերկրական և Պարսից ծոցի տարածաշրջան, վերջին ամիսներին չափազանց հետաքրքիր ու կարևոր պրոցեսներ են տեղի ունենում, որոնք հետաքրքիր են նաև Հայաստանի շահերի տեսանկյունից, քանի որ այդ զարգացումները կարող են բերել լուրջ վերադասավորումների ոչ միայն այս մեծ մեգատարածաշրջանում, այլև միջազգային հարաբերությունների ամբողջ համակարգում, անխուսափելիորեն ազդելով նաև Հայաստանի անվտանգության միջավայրի և տարածաշրջանում հայկական բազմաթիվ շահերի ու հետաքրքրությունների վրա։ Խոսակցությունները հասնում են ընդհուպ մինչև տարածաշրջանի քաղաքական քարտեզի վերակցման և նոր Միջին Արևելքի ձևավորման կանխատեսումներ։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի զրուցակիցն է ռուսաստանցի արևելագետ, Մոսկվայի Մերձավոր Արևելքի ինստիտուտի նախագահ Եվգենի Սատանովսկին։ Հարց. Պարոն Սատանովսկի, այն գործընթացները, որ տեսնում ենք Մերձավոր Արևելքում, այդ թվում Իսրայելի շուրջ, ձեր կարծիքով իսկապես վկայում են գլոբալ ինչ-որ փոփոխությունների մասին, թե պարզապես Իսրայելի և Թրամփի դիվանագիտական հաջողություններն են, որոնք իհարկե կարելի է տեղավորել Թրամփի նախընտրական քարոզարշավի տրամաբանության մեջ։ Պատասխան. Իսկ ինչ է ընդհանրապես նշանակում գլոբալ պրոցես։ Երբ փլուզվեց խորհրդային միությունը, դա իրոք գլոբալ պրոցես էր։ Ծոցի միապետությունները վաղուց կապեր են պահպանում Իսրայելի հետ, դրա մասին գիտեն բոլորը, բայց այսօր այդ հարաբերությունները պարզապես ձևակերպվեցին պաշտոնապես։ Այո, տարածաշրջանի մակարդակով դա մեծ առաջընթաց է, բայց դա սպասելի էր, կանխատեսելի, ոչ մի հրաշք կամ անակնկալ դրանում չկա, և Էմիրություններից ու Բահրեյնից բացի, մյուս բոլոր միապետություններն էլ, ներառյալ Սաուդյան Արաբիան, Քուվեյթը և նույնիսկ Կատարը, հարաբերություններ են պահպանում Իսրայելի հետ։ Աֆրիկայի իսլամական պետությունները, օրինակ Սուդանը, Չադը նույնպես հարաբերություններ են պահպանում Իսրայելի հետ։ Այս շարքում կարելի է նշել նաև Օմանի Սուլթանությունը, և թե նրանցից ով պաշտոնապես հարաբերություններ կհաստատի Իսրայելի հետ, ով ոչ, ամենևին էլ կարևոր չէ։ Սա նորմալ սովորական պրոցես է, պարզապես բանը հասել այս վիճակին։ Հարց. Այսինքն Թրամփը սպասում էր, որ մոտենան ԱՄՆ նախագահի ընտրությունները, և այդ ժամանակ հայտարարի այս մասին, որպեսզի նաև ներքաղաքական միավորներ հավաքի և պաշտրացնի վերընտրվելու իր շանսերը։ Պատասխան. Ես չգիտեմ, թե ինչ հաշվարկներ ուներ Թրամփը, դա իր խնդիրն է, ամեն դեպքում կեցենա, ամեն ինչ լավ է։ Հարց. Ընդհանրապես շատ պարադոքսալ երևույթ է, հիշում եք, երբ Թրամփը նոր էր ընտրվել, նախընտրական շրջանում կոշտ ու կտրուկ էր արտահայտվում միջազգային հարաբերությունների, տարբեր դաշինքների, այդ թվում ՆԱՏՕ-ի մասին։ Պատասխան. Եվ ճիշտ էլ անում էր։ Նա վարում է այնպիսի քաղաքականություն, ինչն ինքն է ուզում։ Այս իմաստով Թրամփն իսկապես զարմանալի և արտասովոր նախագահ է Ամերիկայի համար։ Նա ճանում է իր երկրի համար և անում է այնպես, ինչ ճիշտ է համարում։ Հարց. Ուզում եք ասել, որ ուժերի փոխդասավորությունը Մերձավոր Արևելքում արմատապես չի փոխվել։ Պատասխան. Փոխդասավորությունը արմատապես կփոխվի այն ժամանակ, երբ Իրանը կճանաչի Իսրայելը, կամ էլ Թուրքիան կկարգավորի իր հարաբերությունները Իսրայելի հետ, ինչը տեղի չի ունենա, քանի դեռ Էրդողանը իշխանության ղեկին է։ Սրանք են արմատական փոփոխությունները, իսկ մնացյալը արմատական բնույթ չեն կրում։ Հարց. Վելուցաբաններից մեկը հետաքրքիր տեսակետ էր հայտնել, ասելով, որ Իսրայելի և Պարսից ծոցի արաբական միապետությունների հարաբերությունների բարելավումն ու մերձեցումը մեծապես կարժե զրկի Ադրբեջանի կարևորությունը հրեական պետության համար, քանի որ Ադրբեջանն այլևս Իսրայելի միակ հենարանը չէ Իրանի դեմ գործողություններ իրականացնելու համար, և բացի այդ, հիմա Իսրայելը ադրբեջանական նավթի փոխարեն կարող է ավելի էժան գնով նավթ գնել սաուդացիներից։ Պատասխան. Ադրբեջանը Իրանի կողմից չէ, երբեք չի եղել Իրանի կողմից և երբեք էլ չի լինի։ Այնպես որ տվյալ պարագայում դուք օգտվում եք չճշտված ինֆորմացիայից։ Ադրբեջանը Թուրքիայի կողմից է և շատ առումներով Թուրքիայի տակ, և դրանից ելնելով խնդիրների զգալի մասը կապված է Ղարաբաղի հետ, հաշվի առնելով հայ-թուրքական հարաբերությունների պատմությունը։ Բայց տվյալ պարագայում եկեք անիմաստ բաները չմեկնաբանեմ, քանի որ տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների մասին շատերի կարծիքը որևէ առնչություն չունեն իրականության հետ։ Ադրբեջանը նորմալ հարաբերություններ ունի արաբների հետ, նորմալ հարաբերություններ ունի Իսրայելի հետ, հրաշալի հարաբերություններ Թուրքիայի հետ, տաների հարաբերություններ Ռուսաստանի, անտաների հարաբերություններ Թուրքմենստանի և վատ հարաբերություններ Իրանի հետ մի շարք պատճառներով։ Իրանն ուզում է գերիշխել, իսկ Հայաստանը լավ հարաբերություններ ունի Իրանի հետ, դա էլ է նորմալ։ Հարց. Իսկ ինչ է այսօր տեղի ունենում Թուրքիայի շուրջ։ Մի շարք երկրներ միավորվում են Թուրքիայի դեմ, միջերկրական ծովում լարված իրավիճակ է։ Այս դաշինքում են Եգիպտոսը, Հունաստանը, Կիպրոսը։ Հայաստանն էլ կարծես հարում է այս դաշինքին։
Պատասխան. Առավել կարևոր է Ֆրանսիայի առկայությունը այդ դաշինքում։ Միևնույն ժամանակ, զինված ուժերի ռազմական ներուժի տեսանկյունից շատ ավելի կարևոր է, որ այնտեղ է նաև Իսրայելը, իսկ Հունաստանը շատ քիչ բաներով կարող է սպառնալ Թուրքիային։ Այո, տվյալ պարագայում թուրքերը պատրաստվում են փոխել Լոզանի համաձայնագիրը։ Նրանք կարծում են, որ դա անարդար պայմանագիր է։ Թուրքերն ասում են, որ այդ պայմանագիրը սահմանափակել է Թուրքիայի հնարավորությունները միջերկրածովյան ավազանում հոգու Հունաստանի և սահմանափակել է Թուրքիայի ներթափանցման հնարավորությունը դեպի նավթագազային շրջաններ։ Նավթն ու գազը Էրդողանի համար շատ կարևոր են։ Այդ պատճառով էլ նա հիմա շատ ագրեսիվ է գործում և Կիպրոսի շուրջ, և Լիբիայի ուղությամբ, և հիմա նա կսկսի դեֆակտո պատերազմ զարգացնել Հունաստանի հետ, որպիսի հետ մղի Հունաստանին Թուրքիայի արաբնյա կղզիներից։ Անիմաստ է հիշել, ինչպես է այդ ամենը եղել, քանի որ միջազգային քաղաքականության մեջ արդարություն ասված հասկացությունը պարզապես բացակայում է։ Արդարության տեսակետից շատ բաներ, ինչ որ եղել են, պետք է չլինեին, բայց դրանք եղել են։ Թուրքիային հրաշքով հաջողվեց ողջ մնալ առաջին համաշխարհային պատերազմից հետո, և այս տեսանկյունից միանգամայն պարզ է ու հասկանալի, որ Աթաթուրքի կողմից ստորագրված պայմանագրերը առավելագույնն էին, ինչին նա կարող էր հասնել այդ պահին։ Հիմա դրանք վերանայվելու են և Թուրքիան պատրելու է այդ պայմանագրերը, բայց եթե հաշվի առնենք, թե ինչ փողեր են դրա ետևում կանգնած և թե ինչքան մեծ է խաղադրույքը, պարզ է, որ դժվար թե դա ուրախացնի Թուրքիայի արևելյան միջերկրածովյան հարևաններին։ Եվ իմիջ այլոց, եթե խոսենք կենտրոնական միջերկրականի մասին, այստեղ են Մալթան և Իտալիան, որոնց ամենևին էլ դուր չեն գալիս Թուրքիայի նկրտումները, մշակելու Լիբիական շելֆը, այնպես որ առաջիկայում հնարավոր է ցանկացած զարգացում, այդ թվում տարածաշրջանային մեծ պատերազմ։ Հարց. Այս համատեքստում ինքներ դեռ շատ լավ հասկանում եք, որ մեզ ավելի շատ մտահոգում է նրա քաղաքականության հարավ կովկասյան ուղությունը, երբ հուլիսյան պախումներ եղան հայ-ադրբեջանական սահմանին, Թուրքիան իրեն շատ ագրեսիվ էր պահում, և դրանից հետո որոշ մտավախություններ առաջացան, որ Թուրքիան կարող է ինչ-որ պահի ռազմականապես միջամտել հայ-ադրբեջանական հակամարտությանը։ Կարող է միջամտել, կարող է ռազմականապես ամրապնդվել Ադրբեջանում։ Պատասխան. Այո, կարող է, բայց կարող է նաև Ռուսաստանը։ Հարցն այն է, թե Ռուսաստանը կմիջամտի, եթե Թուրքիան միջամտի։ Հարցն այն է, թե Հայաստանի այսօրվա ղեկավարությունը ինչ հարաբերություններ ունի Մոսկվայի հետ։ Ամերիկան հաստատ չի խառնվի Թուրքիայի հետ կոնֆլիկտին հոգուտ Հայաստանի, ինչպես է Հայաստանի ներկայիս ղեկավարությունը իրեն զգում, բավական լրջորեն հեռավորություն պահելով Ռուսաստանից և շրջվելով դեպի արևմուտք։ Նա հիմա իրեն ավելի լավ է զգում, ավելի հանգիստ է զգում։ Հարց, բայց չէ, որ ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի հետ ամեն դեպքում պահպանվում են։ Օրինակ, Հայաստանի պաշտպանության նախարարը վերջերս Մոսկվայում հայտարարեց, որ Հայաստանի և Ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցությունն այսօր աննախադեպ մակարդակի վրա է։ Պատասխան. Տեսականորեն ամեն ինչ էլ պահպանվում է, բայց գործնականում շատ բան է փոխվել, և դա ակնհայտ է անզեն աչքով։ Ամենայն դեպս Մոսկվայից հաստատ նկատելի է։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։